Բարև ձեզ, սիրելի Նարինե։ Բարև, բարև։ Երեք ձեզ վիրահատել են, տեղյակ եմ, որ սրտի բարդ վիրահատություն եք անցել։ Միանգամից ցանկանայի հարցնել, ինչպես եք ձեզ զգում հետ վիրահատական փուլում։ Ասեմ, որ երեք մի քիչ վատ էի զգում։ Այո։ Այսինքն նվնվում էի Արեքչան, որովհետև ցավում էր, ցավեր ունեի։ Հա, բայց չո, ամենավադը, որ ես պիտի 6 ժամ անշարժ պարգեի, դա ինձ սպանում էր, իմ նման սնդիկին դա շատ անսովոր բան էր։ Հա, ու մեջքի վրա պիտի պարգեի, էլի, դա սպանություն էր իմ համար։ Բայց այդ 6 ժամը մի կերպ անցավ, քնելով ես իմինչով անցավ մի կերպ, ու սկսեցի նստել արդեն, այսօր սկսեցի քայլել, Արեք ջան, գիշերը նորմալ քնել եմ, այսօր սկսեցի արդեն քայլել, արդեն ահագին քայլել եմ, այսօր լավ եմ զգում, ուղղակի մի քիչ թթվածինս էր պակաս ու շաքարս չի իջնում։ Բժիշկների խորհուրդներին հետևում եք։ Բժիշկների խորհուրդներին հետևում եմ, իհարկե, ու հետևելու եմ, էլ ոչ մի բժիշկի խորհուրդ չեմ անտեսել ես։ Վիրահատությունից առաջ վախեր կամ տագնապներ ունեցել եք։ Սարսափելի վախեցել եմ, բայց ցույց չեմ տվել, որովհետև հարազատներս ինձ էին նայում, հարազատներս իմ դեմքին էին նայում, սարսափելի ես իմ մեջ տագնապու վախ եմ ունեցել, բայց ցույց չեմ տվել, խնդալով, ժպտալով հարազատներիցս բաժանվել, հա, խնդալով, ժպտալով հարազատներիցս բաժանվել եմ, գնացել եմ վիրահատության, ու ցույց չեմ տվել, որ ես վախենամ, բայց շամպես վախեցել եմ, սարսափելի ձևի եմ վախեցել։ Ինչ մտքեր եք ունեցել։ Ինչ մտքեր։ Որ ընկերս որ ասենք կողքս չէր, հեռու էր երկրում չէր, ասում էի, գոնե իրանց հետ տեսնեի, մի հատ քրգեի, կարող էլ չտեսնեմ, կամ հարազատս, որ հարազատս որ կողքս չի եղել, ասենք ինչ որ բանի բերում, թե հոսա, ախ, չէին գալու, Արեք ջան, բնական է, երկրում չեն, ստեղ չեն, ասում էի, գոնե մի հատ տեսնեի, մի հատ վերջի անգամ քրգեի։ Ես այն մտքով եմ գնաց, որ հետ չեմ գալու։ Այդ մտքերով եմ գնաց։ Այսինքն այդպես էիք պատրաստվում վիրահատության։ Հա, բայց ոչ մեկին ոչ ման չեմ ասել, խնդացել եմ, լսաղորսել են թուխով գնաց, հլը մնձի ինչ կա թուխ, բժիշկները մտածեն, որ իմ ձեռս պիտի լինին։ Կադագելով գնացել եմ։ Դուք ձեր վերջին ուղիղ միացումներից մեկում ասացիք, որ արժեր հիվանդանալ, որ հասկանայիք, որ ձեր հանդիսատեսը որքան հզոր է։ Լայ, հա, անկեղծ եմ ասում, արժեր։ Ինչ տվեց ձեզ այս հիվանդության փորձությունը։ Ինձ տվեց կյանք այս հիվանդության փորձությունը, երկրորդ կյանք, որով ես պարտական եմ իմ հանդիսատեսին, իմ բարերարներին։ Կա որ որևէ հարցերում, տարբեր հարցերում, ինչ որ դեպքերում անգամ ձեր կարծիքները, ձեր մտքերը, խոհերը դուք արդեն վերադասավորել եք եւ վերանայել եք։ Իհարկե, այս ընթացքում անգամ բան եմ վերադասավորել, վերանայել, դժողքից հետ գալուց հետո, էլի, կապրելից փախնելուց հետո, կապրել հրեշտակ ընկել էր հետևից, սկսել այդտեղ շատ լավ է, մնացի չէ, հլը շուտ է, ես լենելիքներ ունիմ։ Իմ հանդիսատեսը սնձիկ սպասեր, ես տամ մեկանիմ կրուկ է, վրծն եմ նոր կուկամ, ես իմ խոտովս կուկամ, մի խոսքով, խապի թրակ ապրելին։ Կարևորը հիմա լավ եք զգում։ Դուք ձեր առողջական խնդրի և ֆինանսապես պատրաստ չլինելու մասին տեսաուղերձով տեղեկացրեցիք հանրությանը և շատ հայրենակիցներ ձերքերը ծալած չնստեցին և ձեր խնդրանքը երկար սպասելներ չտվեց։ Իհարկե սպասում եի, Արեք ջան, եթե ես 10% իմ հանդիսատեսի վրա, իմ ժողովրդի վրա վստահ չլինեի, կասկած ունենայի, չէի անի, չէի անի, ասենք կգնեի երևի կառավարության դռները ու կխնդրեի, որ իրանք ինձ աջակցեն, չնայած ես համոզվեցի, որ չէին էլ աջակցելու։ Իսկ մինչև հայրենակիցներին դիմելը, ձեր հանդիսատեսին դիմելը, պետական որևէ կառույցի դիմել եք։ Չէ, չեմ դիմել, ասեմ ինչի։ Այո։ Ասեմ ինչի չեմ դիմել, Արեք ջան, որովհետև ինձ մի հատ քրչոտ փոքր ուղեգրի համար, թղթի համար, որով կարոնագրաֆիան զոնտավորումը պետքա ծրիաներ, որովհետև ինձ հասնում է։ Այո։ Երրորդ կարգի հաշվանդամ եմ, այդ կարոնագրաֆիան ինձ ծրի է հասնում։ Այդ մի թղթի համար ինձ երեք օր,
Այս կյանքի վտանգը վրես տիկտիկ խաղցրեցին։ Աստղիկ հիվանդանոցից պալիկլինիկա Շենգավիտես շոկուն, Շենգավիտից նորից Աստղիկ հիվանդանոց, վերջի օրը արդեն կատետրները ձեռքիս վրա։ Ինձ այդ շոկին նորից Աստղիկ եմ, Աստղիկից վազել եմ պալիկլինիկա, պալիկլինիկայից վազել եմ Աստղիկ, ու այդ թուղթը չի եղել, չեն տվել։ Վերջը Աստղիկում ասեմ ձեզ, նորմալ բացատրեմ, ուրեմն նախ ինչ որ շտաբօգնությունով տարան 4 օր առաջ, ինձ իրավունք չունեին, քյոլեին տուն ճամբեին, որտեղ թոշակի քարտ էին ձեռքս, ինձ պարտադիր դիվրաս կարանագրաֆիա էին։ Դե ես խո ձևերը չինեմ, չեմ ընկել, հիվանդանոց չեմ էլ, Ալիկ ջան, ինձ քյոլեցին տուն ճամբին, որ գնացեք, այդ ուղեգիրը բերեք, նոր կանենք։ Բայց եթե ինձ ասեցին պալիկլինիկա, գնացի երկրորդ օրը, եկա տուն, գնացի, ստորագրություն տվի, որ եթե ես մեռնեմ, ես եմ մեղավոր, շտաբօգնությունը որ ինձ տարել էին, եկա տուն, բայց իրանք իրավունք չունեին պարզվա, որ ինձ տուն ղերգեին։ Այսինքն ձեզ պարտադրել են, որ ստորագրությամբ… Ինչ չեմ պարտադրել, ինձ պրոստը բացատրին, որ ես եթե ուղեգիր չունեմ, 200,000 մուծեմ, ես էլ 200,000 չէի կարա մուծել, ես չաշխատող մարդ, ես մի տարուց ավելը չեմ աշխատի ես երկրում։ Եվ դուք ստորագրեցիք։ Եվ ես ստորագրեցի, թողեցի, գնացի օրեշտան պալիկլինիկայից այդ ուղեգիրը վերցնեմ։ Պալիկլինիկան ինձ բացատրեց, ասեց Նարինե ջան, ես ինչի հիման վրա հիմա քեզ վերցնեմ ուղեգիր տամ, գոնե մի հատ թուղթ տա այնօր, դու լավ չես, ես դրա հիման վրա, նախ իրանք իրավունք չունեին, քեզ շտաբօգնությունով տարել էին, քո թոշակի կրկուկը, քո թոշակի կարտիճքեն, քո ձեռնեղը, իրանք իրավունք չունեին քեզ տուն ճամպեին։ Ու բարեկամներս գնում եմ պալիկլինիկա, զանգում ինձ ասում են պալիկլինիկան թուղթը չի տալիս, առավոտ 9-10-ից ես եղել եմ հիվանդանոցում, կարանագրաֆիա սարվել է գծետը ժամը 7-ին, 6-ին 7-ին, ինձ այդքան տանջել են, տարել են, բերել են, ես դրա համար կարանագրաֆիայից հետո որոշվեց բաց օպերացիա, ես չուզեցա նախ մի բժիշկի ասելու վրա կանգնեմ, Արեք ջան, որտեվ կոնին իմ կյանքս է դրած, ես նորից եկաթի մեծինով մարաշ, կարանագրաֆիան վերեցի, թողեցի իրանց մոտ ու որոշեցի մինչև բժիշկները խորհրդակցություն կենեն, կորոշեն թե ինչը պիտի մորթեն։ Ես ունեմ շատ լավ ժուրնալիստ ընկեր, Աշոտը Պետրոսյան, Աշոտին զանգեցի, Աշոտն ասեց ես հենց հիմա կգամ, ինքը գնացել էր գործերով Ղարաբաղ, ասեց ես հենց հիմա քո խաթեր հետ եմ գալիս, ռոլիկը նկարենք, գցենք սայթ, ասի Աշոտ, արի նկարի գծի, որտեվ ես իմ հանդիսատեսի վրա վստահ եմ, ես թքած ունեմ առողջապահության մինիստրության վրա էլ ու մնացածի վրա էլ, ես կառավարության վրա խաչ եմ քաշում, արի ռոլիկերա, ես իմ հանդիսատեսիս լավ գիտեմ, ես իմ հանդիսատեսիս օրերը խուպես սիրեմ, ուրեմն իմ հանդիսատեսը ինձ կսիրե, ռոլիկն արա քիչ այդ իշքան հավաքված, հավաքված, Աշոտ նկավ, ես արել եմ այդ արդարիտությունը վիրահատությունից առաջ, Արեք ջան, ու էլ եմ ասում, եթե պտի ինձ չոքնեն, թքած ունենամ ուրեմն, ես իմ հույսը կդնեմ իմ հանդիսատեսի վրա։ Բարի, բարի, ինչ ունեք ասելու ձեր հանդիսատեսին։ Այ, ես իմ հանդիսատեսիս չգյարն ու դեմ, Արեք ջան, ես իմ հանդիսատեսիս չգյարն ու դեմ, ինչ ասեմ, ես իմ հանդիսատեսիս ոտկերը լվամ, ջուրը խմեմ, դրանից ավել ինչ ասեմ, ես դրանց հատ-հատ ճիգարները ուտեմ, Արեք ջան, էլ ինչ ասեմ, ձեր հանդիսատեսը բավականին ակտիվ է նաև Հայաստանի սահմաններից դուրս, բավականին, իհարկե, որոնք նույնիսկ հիվանդանոցում են ձեր կողքին, բայ ես երկու էլ, ես նաև էլի ժուրնալիստ ընկեր ունեմ, Արտակը մեր Թադևոսյան, Ֆրանսիայում է, կայքի անունը չեմ հիշում, այնօրը ես իր այդ օնլայն էի, այո, հա, ձեր կնիկ եմ, չեմ հիշում անունները, բայց ընկերներ, այս Արտակը երկրորդ օրն է, Երևանում ինչքան խանութներ կան, որ օնլայն առևտուր ունին, երկորա հրգում է հիվանդանոց, ես արդեն այս սենյակը Արտակի ղրգազներից տեղ ու դատար չունիմ, ու գիտես ինչ արի, Արեք, ինքինձ 70-ը ցուշի ուղարկե, ո՞նց ուտեմ ես այդ կանը։ Եվ վերջում, որպես եզրափակիչ խոսք, կխնդրեի մեկ հումոր, մեկ անեկդոտ, եթե իհարկե կարելի է, ուղված ձեզ սիրող… Այ մարդին, ինչ անեկդոտ, կեցի ես քեզի լուրջ, իսկական, իրական հումոր պատմեմ, երբ որ ինձ տարան վիրահատարան, ասին հանվի, բայ, ո՞ստեղ հանվի,
ասին հա լրի ոդից գլուխ պտի հանես, հեմի նայեմ գը դեմքերին ու սաղ տղամարդ ենք եսի չատը, կսեմ ոնց կսեմ, տրուսի կսեմ դե հանեմ կսեն հա, այ քեզ տան, մի հատ է մեջ հոգ են տվեցերոր, անեմ շորերս տնեմ, հեմի լաց կեղնեմ կսեմ, ես չեմ հանվի, ես գնաց, ես չեմ վիրատվի, վսստս պրնել ետ կկաշեն, կսեմ խոտ ու կխելար չեք, ես չեղ կլիկ մղ կլիկ բանապարգի մեզ տղամարդոս դեմ, ինչ են եմ, վեր չէ, մի կեր պրոստինը պային ընձի հանվծրին պարգծրին, Արեք ջան, բժիշկը հենց մոտեցավ գորացի, մամա ջան ընձի բրնավար ենգը, ու ոնց էդ ամբողջ օպերացիոն սաստամը 10 րոպե գխնդան ձիչի վիրատե, այմի էտի անիկնոտից լավ չեր մերնեմ ջանից, շատ ավելի հաճելի և շատ ավելի արդիական, գիտես, բայց ես շատ սպասում եմ, որ կբրնաբար եմ, բայց չարեցին, նրանք ինձ մենակ վիրահատեցին, ասեմ իմանակ, ուզում եմ շնորհակալություններ հայտնեմ, կարելի է մերնեմ ջանից, մեծ սիրով, ուզում եմ էլի առաջի հերթին իմ հանդիսատեսին շնորհակալություն հայտնեմ, իմ Ամերիկայի անհայտ բարերարներին, այսինքն իրանք կարող է հայտնի են, բայց իմ համար անհայտ էին, ուզում եմ հատուկ շնորհակալությունս հայտնեմ Ռուբեն Հայրապետյանին, ասեք ինչու, նա երկու օր է ինձ զանգում է, հարցնում է օպերացիան ոնց անցավ, ոնց եղար, ինչ եղար, ու երկու օր ինքը ինձ ասում է, Նարնե ջան, սրանով չեզրափակվես, եթե ինչ-որ բանի կարիք ես կյանքում ունենաս, անպայման զանգի ինձ, հատուկ շնորհակալությունս, որ ես այդ մարդուն ոչ ճանաչել եմ, ոչ դեմքով տեսել եմ, ոչ հետը կյանքում շփվել եմ, ու այդ մարդը այդքան հոգատար է իմ հանդեպ, ես ռեկլամ չի էլի, ես արդեն իմ սրդից եկած բան է, ես էլի եմ ասում, ես իրան ճանաչում եմ պրոստը, որպես Ռուբեն Հայրապետյան ֆուտբոլի ֆեդերացիայի նախակա պոլիտիկայից է գլուխ սպան չի հասկնար, ասեմ թե դեպուտատ, ես իմ ինչ բան, քաղաքական գործիչ, ես ուզում եմ մեծ շնորհակալություն հայտնեմ իր հոգատարության համար, որ ինքը այս ընթացքում անընդհատ զանգում տեղեկանում է, թե ես ոնց եմ, ու կրկին և կրկին իրա աջակցությունն է առաջարկում ինձ, շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ իմ բոլոր ընկերներից, Արեք ջան, Արտակին Ֆրանսիայից, Արտակ Թադևոսյանին, նա համ իմ ընկերներն է, համ հրաշալի ժուռնալիստ է, ու էլիքսեմ առաջ երթին իմ հանդիսատեսիս Չիգյարն ու դեմ, իմ հանդիսատեսիս ոտքերը լվամ ջուրը խմեմ, այսքան բան, շնորհակալություն սիրելի Նարինե, բացառիկ և հետաքրքրաշար հարցազրույցի համար, ձեզ մաղթում եմ առողջություն, շուտապույտ, ընտրեմ Արեք ջան, ձեր հանդիսատեսը մեծ սիրով սպասում է ձեզ։